Արարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո։ Լեգենդար համադրությունը, նոր իմաստավորմամբ։ Լեգենդար կոնյակը, նոր ընթերցմամբ։ Արարատ, լեգենդար համի արդի մարմնավորումը։ Սիրելի ղափանցիններ, ես անչափ երջանիկ կլինեի, եթե երրորդ անգամ ապացուցելու անհրաժեշտություն չլիներ, անկեղծ պետք է ասեմ, բայց սա այն վիճակն է, երբ ուղղակի հնարավոր չի մի կողմ կաղնել, մի կողմ մնալ, սա այն վիճակն է, երբ յուրաքանչյուր հայ, հատկապես իմ անցյալը ունեցողը, պարտավոր էր առաջի գիծ անցնել, պարտավոր էր պատրաստակամություն հայտնել, երկրի ապագայի պատասխանատվությունը վերցնել սեփական ուսերի վրա։ Եվ մենք դա անում ենք, մենք հայտարարում ենք, որ այն ուժն ենք, որը ի վիճակի է այսօր Հայաստանը տանել դեպի պայծառ ապագա, մենք այդ ուժն ենք։ Եվ մեր հանդիպումները մեր քաղաքացիների հետ մեկ դերասանի թատրոն չեն։ Մենք ներկայանում ենք թիմով, որի անդամներից ամեն մեկը ճանապարհ է անցել, փորձ է կուտակել, գիտելիքներ ունի։ Մեկ մարդ չի կարող բոլոր հարցերը լուծել։ Եվ մեր ծրագիրը ներկայացնելուց մենք ներկայացրել ենք մեր հանրությանը մի թիմ, որից կարելի է առնվազն 3-4 կառավարության կազմ ունենալ, վստահ լինելով, որ խնդիրները ի վիճակի են լուծել։ Ուրեմն մենք ունենք համար 1 կառավարություն, ռեզերվային 2-րդ, 3-րդ, 4-րդ։ Եվ բոլոր մեր հանդիպումների ժամանակ դուք տեսնելու եք մարդկանց, կրկնեմ այդ միտքը, գիտելիքները ոշտված, փորձ կուտակած, հայրենասեր և երկրի համար պատրաստ ամեն ինչի սեփական զոհաբերությամբ։ Սիրելի հայրենակիցներ, այս ընտրությունները էապես տարբերվում են բոլոր նախորդ ընտրություններից։ Ես անցել եմ 2 քարոզարշավ, 2-ն էլ 2 փուլով։ Բայց նախորդ ընտրությունների ժամանակ միշտ խոսք էր գնում հետևյալի մասին. Այս կառավարությունը լավն է կամ լավը չի, կամ այս նախագահին արժի քվեարկել, թե չարժի քվեարկել, խոսքը գնում էր թիմերի փոփոխության մասին կամ մարդկանց փոփոխության մասին։ Երբեք խոսքը չէր գնում երկիրը լինելու կամ չլինելու մասին։ Խոսքը չի գնում երկրի սահմանների անվտանգության մասին։ Խոսքը չէր գնում մի շարք այլ հարցերի մասին, որոնք այսօր մենք առնչվում ենք, առերեսվում ենք այնպիսի բաների հետ, որ այն տարիներին նույնիսկ մեր մտքով չէր անցնում, որ կարող է քննարկման առարկա լինել։ Բայց այսօր մենք այն վիճակում ենք, որ խոսում ենք սահմանների մասին, խոսում ենք Սյունիքում ճանապարհների անվտանգ բացակայության մասին, նրա մասին, որ Սյունիք գալու համար մենք պետք է ադրբեջանական դրոշի տակով անցնենք, սա է վիճակը։ Եվ այս վիճակից դուրս գալու ջանքեր են պետք։ Եվ այդ ջանքերը իրականացնող մարդիկ են պետք։ Պետք են մարդիկ, որոնք գիտեն ինչ է պետք անել, ոնց է պետք առաջարժվել, և մարդիկ, որոնք ունեն բավարար համարձակություն իրենց վրա վերցնել այդ պատասխանատվությունը։ Գիտեք, ընտրությունները հաշվետվություն է իշխանության ժողովրդի առջև։ Որևէ մեկը լսել է այսօրվա իշխանավորներից հաշվետվություն, թե իրենք ինչ են արել այս տարիների ընթացքում։ Ես չեմ լսել։ Գիտեք,
ընդդիմադիրների նկարներով ցենց հանրահավաքների գնալ առանձնապես շատ խելք չի պահանջում բայց ընտրությունները հաշվետվության մասին է ընտրությունները ընդդիմության մասին չէ ընտրությունները իշխանության մասին է իրենք պետք է ասեն մենք երկիրը հանձնել ենք այս կարգավիճակում ընդունել ենք հանձնել ենք այս կարգավիճակում ասելիք չունեն ես չեմ ուզում հիմա խոսալ իրենց մասին իրենք արժանի չեն դրան իմ կարծիքով իրենք այլևս չկան այս թիմը այսօր իշխանությունը վերցնելու ճանապարհի վրա է մնացել է ընդամենը մի քանի օր եւ դուք ընտրությունների հաջորդ օրը, ավելի ճիշտ կառավարության նոր ձևավորման հաջորդ օրը, զգալու եք ձեր մաշկի վրա փոփոխությունները, անվտանգության ոլորտում, տնտեսական ոլորտում, դուք տեսնելու եք աշխատատեղերի ստեղծում, ներդրումների ներգրավում Հայաստան, դուք տեսնելու եք բանակի, երկրի անվտանգության ողնաշարի վերածնունդը, սա է մեր նպատակը, բայց մենք այսօր դիմում ենք ձեզ հնարավորություն տուվեք մեզ այդ խնդիրները լուծելու համար որովհետև ամեն ինչ կախված է ձեզանից եւ այդ խնդիրները մենք կարող ենք լուծել միայն ձեր հետ միասին ուրեմն դեպի ուժեղ Հայաստան եւ ամեն ինչ լավ է լինելու սիրելի ղափանցիներ Մենք ձեզ հետ ենք, հույսով եմ, որ այդպես է լինելու է առնվազն մոտակա 5 տարիների ընթացքում։ Եթե Հայաստանը եւ բոլորս միասին Հայաստան, Հայաստան, Հայաստան։ Շնորհակալություն։